Ebulis municipal techic, idevertim Raul Shuliani, Ojahia Romelit Sakhantipo Dahmarabis program its Argebobs. Sopel Tapazulchim Torebits, Regidebis, Rushuliani, Ojahiswis, Ertadert Sarsebot Aros Twidan Tundest, or its Sakhantipo program is Parglepshi, Katsimulis Socialuri Dahmarbazar Modges. Akhagas that whole commerce, Otrim Sireslovanish will have the mat arts to his Saharbilo Birobe Shoots of Toreba. Ես ու մուշոյվարի արի, սացավ ոտխի բողջիտ, մեն մարդով եմ խետավ դա, եգենի բաղշի, եգենի իսը, ծոտարամ է ունդատամ կեզ, եգիր կայսաց կոլաշի շետիս, ծոտարամ է ունդատ։ Մետ սշոլի բարի արի, խով ասվարամ է Սոպելի ճիղած ավյուղած մոխմար է բորաղաց ասիտ ճիղացի բադարբադար է արիխով, եվրիան։ Վենտոբի է, ալզետը մեր է պավիտի վիստրորով են դախմարելի։ Սրողը գիտի արգմար ամար ասավրան Սիրեկիցեմիս կաջիրովաս մուշովրովասան էրդատ իսի ծեմատևարամ ուջախի սուպրոսիմ ձիմի ավատմգովիա, թումցամաս սապենսիո ասակից կիարակ սրատա թավիսի պենսիտ սաջիրոդա ուծլվելի մեդիկամենտեմի շեի ծինոս։